Ադրբեջանի տեղեկատվական, իսկ ավելի ճիշտ ապատեղեկատվական քարոշչամեքենայի մակարդակն իջել է նույնիսկ մանկամտության աստիճանից։ Այս տեսանյութը թերևս բոլորն են հիշում։ Բաքվի քաղաքական պարագլուխն այն հրապարակեց հոկտեմբերի 27-ին, հայտարարելով, թե իբր իրենց հաջողվել է մահացու վիրավորել գեներալ-լեյտենանտ Ջալալ Հարությունյանին։ Այս ուտն իհարկե հայկական կողմը հերքեց, հավաստիացնելով, որ ադրբեջանական լրատվամիջոցներում հայտնված տեսանյութը Ջալալ Հարությունյանի վիրավորվելու հետ որևէ առնչություն չունի։ Սակայն ադրբեջանի տեղեկատվական քարոշչամեքենայի ստերը վաղուց արդեն զարմանք չեն առաջացնում։ Զարմանալի չէ նաև, որ հաշված օրեր անց հերթական զավեշտալի հայտարարությամբ պաշտոնական Բաքուն հերքեց ինքն իրեն, նորից դառնալով ծիծաղի առարկա սեփական ժողովրդի ու միջազգային հանրության առաջ։ Այսպես, վաղեմի երազանքի հետքերով Ջալալ Հարությունյանի զոհվելու լուրը պետական մակարդակով տոնող Ալիևյան քաղաքական էլիտան նոր ցնցող որոշում է կայացրել։ Ադրբեջանի գլխավոր դատախազությունը քրեական գործ է հարուցել եւ միջազգային հետախուզում հայտարարել Ջալալ Հարությունյանի նկատմամբ։ Այդ կերպ խոստովանելով, որ պաշտպանության բանակի նախկին հրամանատարը ողջ է, կամ էլ խելագարության այն վիճակին են հասել, որ արդեն ուրվականների հետևից են ընկել։ Եվ սա էլ դեռ ամենը չէ։ Հետախուզվողների պատվավոր ցանկում նաև Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանն է, Դավիթ Բաբայանը եւ Արման Բաբաջանյանը։ Իսկ հիմա ուշադրություն թե ինչ հանցանքի համար։ Խաղաղ բնակչությանը, եկեղեցի ու ծննդատուն թիրախավորելու հարուստ փորձով հայտնի Ադրբեջանը, նրանց նկատմամբ քրեական գործ է հարուցել Գյանջի անունով վերափոխված Գանձակ քաղաքը հրետակոծելու եւ խաղաղ բնակչության հանդեպ այսպես կոչված հանցագործությունների համար։ Թե մինչեւ ուր կարող է հասնել Ալիևյան իշխանության երևակայությունն ու ցինիզմը, տեղեկատվական կեղծ քարոշչամեքենայի մանկամտության աստիճանը դժվար է գլուխանել։ Բայց որ սեփական ստերի հորձանուտում խճճված Ադրբեջանն իր բեմադրությունների դառը փորձից որևէ հետևություն չի անում, փաստ է։ Լուսանկարը Ադրբեջանի նախագահի օգնական Հիկմետ Հաջիևի Twitter-յան էջից է։ Սմերչի հրթիռի մի մասը կրկին շատ խնամքով անցկե բացել սեղանի մեջ եւ մխրճվել գետնին։ Նույնիսկ աթոռներն են նույն դիրքում մնացել։ Ուշադրություն դարձնենք նաեւ հետևի տեսարանին՝ գազօջախի եւ սառնարանի միջև ընկած պատի հատվածի շուրջ արված փնթի ֆոտոշոփյան արվեստին։ Ավելին կարծում ենք նույնիսկ մանրամասնելու կարիք չկա։ Հովանես Պարաշյան, Զինուժ։